Գ-ի աշակերտները պիտի գան այստեղ էքսկուրսիայի, ասեմ ինչի, հեսա ասեմ։ Որովհետև 10 Գ-ի աշակերտները պիտի գան քսվեն այս փակ տաքացող լողավազանը, որ 10 Ա-ի երեխեքը տենան ասեն, ի, այս մենք 10 Գ-ի չափ էլ չկանք, հն ընկեր Մարտիրոսյան։ Որովհետև 10 Գ-ի աշակերտների պապաներն էլ են ուզում գան այդ էքսկուրսիային, իրենց համար էլ պիտի հետաքրքիր լինի, չէ՞։ Էքսկուրսիայի տեղը բիլիարդ չեղավ, 10 Գ-ն այդտեղ գոլֆ չի դնի, ես ասեցի, դուք լսեցիք։ 10 Գ-ի տղեկը պիտի գան այս պոկերի մոտ այսպես ուսուսի տված իրար հետ նկարվեն, գցեն Instagram, այդ կռուտոյ ելքի տեղ story անեն։ Իսկ այս սեղանի թենիսի մոտ կգան 10 Գ-ի պիկ-մի աղջիկները ու կասեն, «Օր, չեմ կարող խաղամ, որ խնդրեմ կսովորացնես»։ 10 Գ-ի տղեկից դու ես, չէ՞, լավ խորոված սարքում, խնդրեմ, ես էլ մաղալը մի հատ բոլորին կզարմացնես քո հմտություններով, մեծ տղա ես դառել։ 10 Գ-ի երեխեքի ուտել խմելն եմ շատ սիրում, այս սենց պիտի լցնեն այս սեղանը ու մի հատ ընտիր քեֆ անեն, այս սենց։ 10 Գ-ի աշակերտների բոլորի մամաները ջահել ծտեր են, է, ձեզ չտվա գալու այստեղ ձեր փոխարեն գործ անեն, դարա փոխվել։ 10 Գ-ի աշակերտները մութ ընկնելուն պես տուն չեն գնալու, որովհետև ստեղ կա 4 ննջասենյակ մինչև 10-ից գիշերակաց։ 10 Գ-ի երեխեք, եթե դուք չհասցրիք, մյուսները ձեզնից առաջ կընկնեն ամրագրումների համար։